Ես ուզում եմ հիշեցնել նորից, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը վերջերս ընդունեց նաև իր կուսակցության հռչակագիրը, որտեղ մենք եւս մեկ անգամ ուրեմն արձանագրել ենք մեր քաղաքական հավատամքը առ այն, որ մենք ակտիվացնելու ենք մեր ջանքերը Եվրոպական միությանը անդամակցելու գործում, բայց ես ուզում եմ մեր քաղաքացիների ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ այո, վերջնանպատակ որպես այդպիսին Եվրամիության անդամակցությունն է ֆիքսած, բայց ես կկարևորեմ այս գործընթացը, որովհետև ինչպես պարոն Պապոյանն իրավացիորեն նշեց, այս պրոցեսը մեր կյանքի որակի նաև լավացման մասին է, այսինքն մենք ստանդարտները բարձրացնելով, որակի ստանդարտները բարձրացնելով լավացնում ենք մեր սննդի որակը, մեր հագուստի որակը, վառելիքի որակը, որը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն օգտագործում են, ծառայությունների որակը, մեր իրավունքների պաշտպանության որակը եւ այլն եւ այդպես շարունակ։ Եւ շատ կարեւոր գործընթացի միջով ենք անցնում եւ անգամ եթե չհաջողվի մեզ հասնել մեր վերջնանպատակին, օրինակ, կամ ու երկար տևի այս ճանապարհը, միևնույնն է, մենք շահած ենք դուրս գալու այս գործընթացից, որովհետև թիվ 1 շահառուն այս գործընթացի Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, ով առողջ է սնվելու, ուրեմն որակյալ հագուստ է հագնելու, որակյալ արտադրանքից է օգտվելու Հայաստանի Հանրապետությունում արտադրված եւ Հայաստան ներմուծված, այնպես որ, սիրելի քաղաքացիներ եւ հատկապես տնտեսվարողներ, ես խնդրում եմ ձեզ առաջ ընկնել մեզանից եւ տնտեսվարողները, եթե իրենք իրենց արտադրանքի որակը բարձրացնեն, սրանից միանշանակ հենց իրենք են շահելու, իրենց ապրանքը արտահանելու տրամաբանությամբ եւ վաճառքները բնականաբար ավելացնելու տրամաբանությամբ։ Շնորհակալ եմ։